Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, որպեսզի ստանաք ավելի որակյալ և ավելի արագ տեղեկատվություն։ Իդեպ տեղեկատվության մասին, հարգելիներս, երբ որ դուք նոր բեռնված վիդեոն փորձում եք նայել, սկզբնական շրջանում գալիս է միայն նկարը, ձայնը չկա, խնդրում եմ փորձեք նայել 2 րոպե հետո, քանի որ բեռնվածությունը 100% է վերցնում, երբ որ նրա իմ մոտ արդեն ցույց է տալիս 100%, այսինքն 95% ներբեռնվածության ժամանակ ցույց է տալիս միայն նկարը, նրանից հետո ձայնը է գալիս։ Եվ շնորհակալություն եմ կրկին անգամ ուզում հայտնել բոլոր հետևորդներին, իրենց առաջարկների, իրենց նկատողությունների եւ մնացածի համար։ Շատ են այս հարցով առադարձել ինձ, հարգելիներս, ոչ թե Լուգանսկ, այլ Լուգան, ինչպես ասում են ուկրաինացիք, իսկ ես պարտավոր եմ ասեմ տեղի բնակչության լեզվով, ոչ թե Դնեպրոպետրովսկ, այլ Դնեպր, ոչ թե Պոլտավայը, որ շարունակում են ուկրաիներեն Լիլտավա, այդպես է կոչվում։ Հիմա թե կեսը, որոնք ռուսախոս են, ասեն առաջին անգամ ենք լսել այդպիսի բան, այո, ռուսական ազդեցությունը այնքան շատ է, որ առաջին անգամ են լսել, բայց մարդիկ ասում են այդպես, ես պարտավոր եմ ասել նրանց պատմական անուններով, ես պետք է ասեմ, ասենք Կիև կարող եմ ասել Կիև, բայց ուկրաինական գրառության մեջ ձեզ մի փոքր բացատրեմ, Կիև կոչվում է Կիև, Լվով կոչվում է Լվիվ, Նիկոլաևը կոչվում է Միկոլաև և այլն։ Մի խոսքով, ես աշխատում եմ այնպես ասել, որ այդ մարդկանց լեզվով լինի, քանի որ դա իրենց հողն է, միջազգայինորեն ճանաչված պետություն է, կապ չունի արհեստական են ստեղծել 91 թվին, դա միջազգայինորեն ճանաչված տարածք է, այլապես պետք է ստիպեք ասեք ինչու եք ասում Ստեփանակերտ կամ Խանկենդի, այդ նույն ինչու չեք ուղում, որ ամբողջ հանրային հեռուստատեսության բոլոր թերթերով, ազատության թուրք-ռուսական շպիոնական թերթերով գրվում է Ջաբրայել, կամ գրվում է Զանգիլան կամ Ֆիզուլի, էլ չասեմ, որ Քոչանը տասնում է Շուշա։ Անցանք այս թեման։ Հիմա ասենք այսօրվա լուրերի մասին։ Նախ ուզում եմ այսօր մի փոքր խոսենք Հայաստանի մասին, հետո կանցնենք տարածաշրջանին։ Տեսեք Հայաստանի դեպքերը։ Ընդհանուր առմամբ ժողովրդին պահում են բավական, ասենք, հանգիստ վիճակում, որ ամեն ինչ լինելու է, չհաշված Սամվել Բաբայանի խոսքի 3 անդրադարձա, հանգիստ եղեք, մոտակա 4 տարի մինիմումը պատերազմ չի լինելու, սա կտան, նա կտան, նա կտան։ Լավ, ընդունենք, պարոն Բաբայան, ձեր ասածը ճիշտ է, համարենք, որ դուք Արցախի առաջի պատերազմի հերոսն եք, ձեր ասածը ճիշտ է, չնայած շատ տարաձայնություններ ունենք, հենց այդ պատերազմից մնացած, որը բազում անգամ ես նշել եմ բազում անգամ, նորից կհիշեսնեմ, որ առաջինը, որ զենքերը Արցախի գրաված, ինչպես հայտնվեցին չեչեն տերորիստների ձեռքում, եւ որը դարձավ կոմպրոմատ հետագայում Արցախը վաճառելու Հայաստանի հետ, ոչ միայն ձեր, Քոչանի, Սերժի, Նիկոլի, Լևոնի, Մանվելի եւ մյուսների ձեռքով, եւ հաջորդ տարվանից ինչու սկսեցիք զենք գնել, չէ՞ որ Ադրբեջանի տարածքի 15%-ը ազատագրված էր, ադրբեջանական ՍՍՀ-ի 15%-ը, որը բուն հայկական հողեր են, ազատազրկված է, եւ այդտեղ կար առելի քանակությամբ սենք, որը բոլոր սենք տեսա, ովքեր եղել են այդ թվականին Արցախում։ Այս հարցին, որ պատասխանեք, մնացած հարցերին կպատասխանեմ, եւ ինչպես եղավ, որ այդ ժամանակվա ոչ միայն զենքի, այլև ադրբեջանցիների թողած իրերի հարստությունների թալանը, որը կատարվում էր միմիայն բանակի ղեկավարության կողմից, եւ այդ գումարները դրվեց, որը բացեի բաց Քոչանի ժամանակ ասել են մեր ներկայությամբ Քոչանի քիմակիցները, որ տվեցին Երևանցի տղեկին իշխանությունը ձեռքներից խլեց։ Այս սրա մասին խոսեք, թե չէ մնացածը սա կլինի, հաստատ կլինի, եւ ինչու այդքան ժողովրդին զոհ տվեցիք այդքան երիտասարդների։ Հաջորդ հարցը, որ ուզում եմ ասել, հանձնաժողով եք ստեղծում, սա եք անում հետաքնող, հանձնաժողովումից եք ստեղծում, չծառայած բանակից հեռու մարդկանցից, ա, հանձնաժողովը պետք է ստեղծվի, ըստ ինձ, վայեն կոմատներից, որոնք բանակից ազատված մարդկանց զենք են տվել, որ գնան սահման, նրանք է զենքերը շպրտել են ու փախել են Հայաստան։ Բ, գլխավորը, ես Ա, Բ ասելով ի նկատի չունեմ, առաջինը սա, երկրորդը սա, բոլորը հավասար։ Բ, պետք է դատական գործ, փորձագիտական գործ հարուցվի Արցախի հրամանատարների նկատմամբ, որոնք դավաճանել են զինվորներին, փախցնելով
իրենց մասից ունեցվածքը դեպի Հայաստան կալոնաներով եւ զինվորների միայն թողնելով։ Եվ դե պիտի նաեւ դատական գործառույցի նրանց, ովքեր փախել են թողնելով եւ սամանի զոնվող մեծ մասը երիտասարդներն են։ Շատ քիչ տարիքով մարդիկ, ովքեր իրոք հայրենիքի նվիրյալ են գնացին զոհվելու, հիմնականը զինվորներն էին, որ մենակ թողեցին։ Էլ չեմ ասում պետ պաշտոնյաներ, Արայիկ, տեղակալներ, Դավիթ Բաբայաններ, ես իմ սև շներ, Ռուսամոլ, Նիկոլ եւ այլն։ Այս ամբողջը երբ որ քննարկեք, փորձեք սրանից սկսել, ոչ թե մենք պետք է ստեղծենք հզորը, այն ժամանակ էլ եք ասում։ Ինչի Հայաստանի բանակը երբևէ եղել է այն, ինչ դուք եք ներկայացնում։ Այդ խապկանքի արդյունքում էր որ այսօր սրա հասա։ Այո, Հայաստանի բանակը հաղթել է 93-5-ին, հաղթել է։ Բայց արդյոք դրանից հետո դուք թողեցիք, որ բանակը այդպես լինի։ Այն ժամանակ նվիրումի համար ոչ մի զինվորի մոտ փախուստ բառը չկար, մենք սարսռում ենք, որ մտածենք հանկարծ պիտի մի դիրք փախնենք։ Ես հիշում եմ Հովհաննեսյան Ղևոնդը մի լավ խոսք ասեց, ասեց երեխեք ջան, որ Նախիջևանի ճանապարհը բաց է, մենք Երևան ժամուկես 2 ժամ մեքենայով հասնում ենք։ Այսինքն հիմա որ դուք փախաք, ամենաշատը պիտի Երևան փախնեք ձեր ծնողների մոտ։ Ինչ տարբերություն, հիմա եք մեռը, թե 2 ժամ հետո տան մեջ մորթել են։ Ու դա որպես օրենք բոլորիս մոտ հաստատվեց, սա ասում եմ ձեզ ռեալ։ Եվ այս ամբողջ ֆոնի վրա ձեր սկսած մենք պետք է, բայց որ պետք է, ինչ է բոլոր գեներալները մի անգամից միլիարդատեր եք դարձել։ Բոլորը տանխտիր, նաև դու։ Մեքենաների շարաններով, ունեցվածքներով, միլիարդներով, վիլաներով, Ռուսաստան-Ուկրաինա բիզնեսներով, այստեղից պետք է սկսել։ Բայց որ պետք է, թեկուզ 95 թվականին հրադադարից մոտապես 20-25 օր հետո մեր զորամասից 4 հատ հիմար, բարի բունի մաստով հիմար լավ տղա էին դառը, նարկոտիկ էին վերցնում ադրբեջանցուց, այստեղից այնտեղ էին տալի, գնացել էին ադրբեջանցու ծնունդին, ձերբակալվեցին, միամիտ ստուգում էր եղել, ձերբակալել էին դիրքում հայերին, տարել էին գերի, հետո Վազյենը բերեց, շանսատակ արեց, եկան Հայաստան, դրանից հետո այդ պատիժը կրելուց հետո եկան Հայաստան, մեկը դարավ Բերդու Կարմիրի քաղաքի ԿԳԲ-ի աշխատող, այն մյուսը դարավ բիզնեսմեն, այն մյուսին դեպուտատ էին առաջարկում, այն մարդում, որը պատերազմից 25 օր հետո ադրբեջանց հետ ախպերությամբ գնացել էր խմելու ու միամիտ էր ձերբակալվել, միջայլոց ասեմ ձեզ, սա ճիշտ է, նրանք էլ էին ընդունել սրան, ախպեր էին իրար, մեկը ես իմ օղի էր փոխանցում, նա սրան նարկոզ եւ այլն, թմրատեղ եւ այլն։ Եվ այդ մարդուն դեպուտատ, չնայած աստված պատժեց այդ 4-ից մեկը, 2-ը մահացել են, բայց այն մի հոգու մասին տեղյակ չեմ, որ ամենաշատն են անում, այն մյուսը ավարիայից լրիվ չկա, հիմա դեմքը ընդհանրապես գոյություն չունի, կիսա գիժ ապրում է, այն 3-ի, 4-ի մասին, որ դեպուտատ էին ուզում, դեռ տեղյակ չէ, նշանակի։ Սա կարճ անդրադարձա, թե չէ այսպեսի այնքան փաստեր կասեմ, ուղղակի բանակը դատապետելու համար չէ, բանակը կառուցելու համար։ Բայց որ այդ բանակը այդքան որ ասում եք մեր ժամանակ ուժեղ էր, բայց ո՞նց եղավ Սամուն Լֆիկ դարավ բանակի հաշվին դարավ միլիարդատեր, բանում հաշվին դարավ։ Բանակը միակ օղակն էր, որին ասում եք բանակը սրբություն է, ստուգում չկա, այնտեղով ինչ ասես լվանում էիք, ամեն ինչ։ Շաքար, ասենք ներմուծեցի 50,000 զինվոր է, զինվորի բաժինը ասենք օրական ընդունեք X 25 կամ 30 գրամ շաքարն է, հաստատ 30 գրամ էր գնում, չէ, գնում էր 10 գրամ, եւ այդպեսով շարունակեմ, ամեն ինչը, սնունդը, յուղը, կարակը, հագուստը, ես իմ զենքը, սա, նա, ամեն ինչ։ Դրա համար էլ ամեն մի զորամասը մի թեթև պայեստապետ զամպատիլ թիկունքի գծով միլիարդատեր էին։ Նայեք Նիկոլի թիմի հիմիկվային բեղերով թուրքի նման, ինչ էր, գահակիկ, ես իմ ինչան եմ, որ նա բանն էր, նախարարության ազգանունն եմ մոռացել, մի խոսքով, այն հիմարը բեղերով թուրքի նման, նախարարության 100 տարի նախարարության թիկունքի գծի ղեկավարներին, գեներալը, որ ես ներկայացնում եմ ումից ինչքան է թալանել, մեր ընկերներից է մեջը մարդ կար, մենակ այդ մարդուս տարին 1 միլիոն փող էր վերցնում, որ Հայաստանին լավություն անի, տարին 1 միլիոն, այսինքն այդ մարդը նվեր էր տալիս, ինքը բյուջեից այդ փողը հանում էր, ինքը նվեր էր ուղարկում բոլոր տանգերի յուղերը ԱՄՆ-ից Հայաստան ամեն տարի 1 միլիոնի, այդքան էր Հայաստանի պահանջը, այս մարդը բյուջեից փողը հանում էր, էդի դնում գրպան։ Գեներալը Զեյթունի շուկայի տեր, գեներալը բիզնեսմեն, գեներալը
Ես ին բենզակալոն կեքի դեր, գեներալը 20-30 հատ հյուրանոցի դեր Ուկրաինայում, Խրիմում, Խերսոնում, ես ին Օդեսայում։ Այ սրանից սկսե, դուք շրջանցում եք սա եւ ամբողջը գցում եք երկրի վրա, ժողովրդի վրա։ Ասենք այս փուչ թեման, որտեղ իրոք փուչ մարդիկ են նստած, նրանց այդ ճարժի։ Բա որ այդքան վատնին, թուրքերի հետ առևտուր չանեք բենզինի մինչև հիմա։ Այն ժամանակ էլ էի կան, հիմա էլ, այն ժամանակ ուրիշ ձև էի կան, հիմա ուղիղ։ Ժամանակին ես էլ կհիշեցնեմ, մի անգամ հաղորդման ասել եմ, որ Ղազախստանի նավթի բենզինի արտադրողների կողմից ինձ ուղարկել էին Հայաստան, ուղարկեցին փաստաթղթով, որ Հայաստանին այնքան այժմ բենզին կտան, որ Հայաստանը կվաճառվի մոտ այն ժամանակ, դե ասեմ ձեզ, դա 2012-3 թիվներ կվաճառվի 170 դրամով։ Այնպիսի մի 5 հոգու դիմեցի, այնպիսի մի աղմուկ բարձացրեցին իմ ներկայությամբ, իբր թե ես եկել եմ Հայաստանը օտար, վայ, դու չես պատկերացնում այդ ինչ գործա ովքեր են մեջ լինելու, դու չես պատկերացնում, այնքան վախեցրին, նույնիսկ ասին սկի Սերժը կարողա չորոշի, ով ա մեջը, դու պատկերացնում ես ինչպիսի։ Ես ասի, ստեսություն, ներողություն, պարզ ամեն ինչ։ Այդ տեղից սկսեք, որ բոլորը իրար հետ կապված եք, ես հիմա բողոքի դիրք չեմ բացել, ուղղակի ուզում եմ, որ այդ որ ներկայացնում եք գունավոր գեղեցիկ մենք ենք, մենք ենք, այդ տեղից սկսեք։ Սուտ զորավարժություններ անելու համար Էջմիածնի զորամասից զինվորներին հանում եք, փողը գրում, շարայինով քայլացնում, հակառակ կողմից բերում մտցնում զորամասը։ Էլ որ ասեմ, դրա համար հիմա բանակի բացերը ասելու համար չի կա, կլինի հանձնաժողովը դատական թե չի լինի, ուղղակի ուզում եմ ցույց տամ, որ այ այդտեղից սկսեք։ Այդտեղից սկսեք, որ Վայեն Կամատով օրինական ազատված մարդուն, որ իրավունք չունի ծառայի, եկել է մի քանի ամիս հետո, զենք եք տվել, ինքը զենքը գցե փախել է։ Ու հիմա ուր են այդ տղեկը, կամ կեսը նկարներով հիացած ցույց են տալիս, որ կռվող տղեկ են եղել, կամ էլ Ռուսաստան ու Ամերիկաներն են։ Այդպես էլ կա։ Ու հեքիաթներ են պատմում, իբր 1000 թուրք եկան մենակով, իրանք գրանատը քաշին գցին, նրանք մեռան, իրանք սահ մնացին, ուղղակի երկիրը ծախված էր, դրա համար պարտվեցին։ Ցավոք սրտի սա է։ Անցնենք դեպքերին, Հայաստանը գալիս ԱՄՆ-ի պետքարտուղարի տեղակալը։ Չեք զգում, որ Հայաստան սկսել են շատ գալ արևմտյան ղեկավարներ, արևմտյան ուղղության, որը իհարկե Հայաստանի օգուտն է։ Որովհետև այս տարածաշրջանում պատերազմը ես միշտ ասել եմ, ցույց տվեց, որ ինքը որպես տարածաշրջան կարևոր է, բայց այս տարածաշրջանում այդքան զոհերի գնով ինչ որ 8-7000 քառակուսի կիլոմետր գravel-ը, սա առելի կորստավեր պատերազմ է։ Քանի որ ոչ մի անգամ Կովկասի այս լեռնային տարածաշրջանը չի փայլել 100 կամ 200 միլիոն բնակչությամբ, որի վրա կարելի է գումար աշխատել։ Սա զուտ ճանապարհային տեղ է, լեռնային բարդ, դրա համար էլ անընդհատ պատերազմները ավարտվում են մեծ զոհերով փոքր քառակուսի կիլոմետրերի համար։ Եթե մենք համեմատենք աշխարհի ցանկացած ճակատամարտի հետ, կտեսնենք։ Հասարակ բան։ Դոնեցկ Լուգանսկի պատերազմի ժամանակ պատերազմը գնում էր մոտավորապես Հայաստանի եւ Վրաստանի չափ տարածքի վրա, մահացել են մի քանի հազար մարդ, մի քանի հազար։ Նայեք Արցախի փոքրությունը եւ պատերազմի զոհերի քանակը, թե մեր կողմից, թե նրանց, թե մեր թիվը, թե նրանց 50,000-ից ավել թիվը։ Դուք մի հավատացեք, ոչ մեր, ոչ նրանց պաշտոնական տվյալներին, սանք ասում են 3,700, ասում են 2,800, հա, 2,800։ Բայց դիակների շարքը, որ Բաքվով գնում էր, միայն այդ դիակների շարքի մեջ 5-6,000 մարդ հաշվվեց։ Բա որտեղ է 2,700-ը։ Մահանային բռնել, հետո տեսան, որ իրենց ժողովուրդը, իրենց ընդդիմությունը դրսից քննադատում է, ասեցին, նկարների մեջ մենք այն 91 թվի մարդկանց ենք ներառել, հա, բա չէ։ Դրա համար ամեն լրատվության տենց կուրորեն մի հավատացեք։ Մեկն էլ օկտատերերից գրել էր, Գագիկ ջան, բա որ պետության հետ թիվը տենց չլինի, ի՞նչ ես անելու։ Ինչ եմ անելու, ասեցի։ Կգաս հետս կամ դու մենակդ գնա երաբլուր հաշվի նորերը ու գնա բոլոր գյուղերի եւ այլ բնակավայրերի գերեզմանները հաշվի, մի հատ էլ գնա Արցախ։ Այդ ժամանակ կտեսնես թիվը։ Այսօր գտնվել է միանգամից 11 հատ աճում հայ զինվորի, հաստատ գտնվել է, թե արդեն մորթ է ծախել են, ոսկորներն են փոխանցում։ Նիկոլի հետ պայմանավորված։ Շարունակեմ այդ թեման,
Որտեվ դա ցավն է, անընդհատ ցավին չեմ ուզում աղլսնել, անընդհատ մազուլին չեմ ուզում սեղմել, որովհետև մեր ազգի ցավն է։ Հիմա ասենք, ինչ են կատարվում տարածաշրջան։ Տեսեք, զարմանալիորեն այս տարածաշրջանում կրակոցվանը թույլ է, բայց կողքի տարածաշրջաններում պատերազմական իրավիճակ է։ Չի բացառվում, որ այսօր թուրքերը իհարկե ռուսների հետ միատեղ հարձակվեն քրդերի վրա Սիրիայում։ Ինչու քրդերի վրա, որովհետև քրդերը, էլի եմ ասել, հիմա կրկնեմ, ովքեր չեն լսել, վերահսկում են Սիրիայի նավթի 80%-ը ԱՄՆ-ի Ֆրանսիայի հովանավորության ներքո։ Այսինքն ռուսը ինչ է շահում, քանի որ Բաշարին խոստացել է Եվրոպան 300 միլիարդ իրեն երկիրը նորմալացնելու համար, Ռուսաստանը փող չունի, ոնց գրավել է, տենց ավերակ է պահել է։ Ուրի Բաշարը հարց է դրել, լավ, գրավեցիք, հետո։ Հիմա նա ասում է, հետո պիտի նորից տարածքներ գրավենք այդ, որ գտնվում է քրդերի ձեռքում։ Հիմա դրա համար պատերազմ են սարքելու, որ տարածքով ոնց որ թուրքերն են անում, Ալիևն է անում, Թալանում ժողովրդին ասում, հենա տարածք եմ գրավել, պիտի սարքենք, դուք պիտի փող չստանաք, թոշակ չստանաք։ Նույնն էլ ռուսն է ուզում Բաշարի միջոցով անի, այսինքն իրեն գրավեն, Բաշարի զորքի հետ էլ մանա, որ ժողովրդին ասի, տեսեք, դե պատերազմը հողը ազատագրում ենք, դրա համար պիտի համբերենք մինչև ամբողջ ազատագրենք։ Իսկ թուրքերը հատուկ ուզում են հարվածեն քրդերին, որ երկու պլան ունեն ռուսն ու թուրքը միասին։ Ինչքան էլ Ուկրաինայում վիճում են, այստեղ նրանց շահերը համընկնում են, որ խեղճացնեն ամերիկյան ուղղության քրդերին։ Բայց ես ասել եմ ու կկրկնեմ, քրդական ինքնավարությունը սա հենց հրեական պրոյեկտ է, հրեական պրոյեկտ է, որ Իրանի այս սահմանի վրա էլ ունենան, այնպես որ բացի ԱՄՆ-ից, Ֆրանսիայից, նրանց հետ է նաև Իսրայելը։ Հասկանում եք, չէ՞։ Շարունակելով թեման, ես ուզում եմ ասնել մի փոքր ավելի Թուրքիա, որովհետև Թուրքիայում ահռելի քանակությամբ կորոնավիրուսի թիվը այնքան մեծ է, որ ընդհանուր իրավիճակից դուրս է եկել։ Ինքնաթիռի մեջ այսօր թուրքական մահացել է կորոնավիրուսով հիվանդը։ Դուք պատկերացնու եք ինքնաթիռի մեջ, ասենք, նորմալ նստած մարդկանց իրավիճակը։ Ձեզ 300 մարդ է թռնում, այդ մարդը գնացել է զուգարան, եկել է սյուարդեսային, հացը տվել է, վերցրել է, ջուր է ուզել, վերցրել է, սյուարդեսան է բոլորի հետ շփվել։ Այսինքն այդ մի ինքնաթիռ մարդը մոտավորապես ակտիվությամբ կորոնավիրուսով վարակված է։ Իսկ թուրքերը անընդհատ են տալիս, թե մենք պայքարեցինք Ռուսաստանի պես եւ հաղթում ենք։ Իսկ Ռուսաստանում կատարվել է պաշտոնական հարցաքննություն բժիշկների կորոնավիրուսի, որից մեծ մասը ասել են, մենք հոգնել ենք։ Ուղղակի առանց հետաքրքրության գնում ենք կործի, հոգնել ենք։ Բնական է, հոգնել են իրավիճակից մարդիկ։ Ես եւ այս ամբողջ ֆոնի վրա ռուսները զորքերը մոտեցրել են Ուկրաինայի սահմանին, իսկ ռուսական միջոցները հայտարարում են, որ մենք զորք չենք մտցրել, բայց երկիրը գտնվում է պատերազմական վիճակում։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ ժողովրդին, քանի որ չեն կարողանում կառավարել ամեն ինչը թանգանում է, սա նշանակում է, որ երկրում իրավիճակը այնպիսին է, որ վախեցում են պատերազմով, ինչպես ասեմ ձեզ, Քոչարյանը հենց այնպես չէր գնում Պուտինի խորհրդական, ինչպես Քոչարյանն ու Սերժը, այ մենք չկանք, կռիվ կլինի, ու հետո այդպես էլ արեցին, բերեցին իրենց չասեմ ինչին, բերանս հազիվ զսպեցի, նայել արեց պատերազմը, որ հիմա արդարանան, տեսակ մենք չկանք կեղավ, դեպ երակ։ Նույն վիճակն էլ անում է Ռուսաստանը։ Այսինքն, պատերազմ է, պիտի պայքարենք, պիտի գոտին այս ամրացնենք, պիտի հացը չիչ ուտենք, ես ուտենք, լույսը շատ վճարենք, ես ենի պատերազմ։ Իսկ Ուկրաինան առիթից օգտվելով բավական լավ, այսօր փորձ է կատարում արդեն երկրորդ յուղը գրավելու։ Օգտատերերից մեկը գրել էր, հա լավ, այ Գագ ջան, ընդամենը մի յուղ են գրավել 140 հոգանոց, հարգելի հետևորդ, 140 հոգին մարդ են, Աստված ջանի դու հայտնվես նրանց տերում։ Կապ չունի 140-ն են, թե 10,000, այսինքն եթե յուղը լիներ 10,000, պիտի նեղվենք։ Հիմա որ հաջորդ յուղը գրավեն, ինչ եք ասելու։ Պուտինն էլ հայտարարում է, որ մենք ունենք ավելի քան 2,000 անօթաչու թռչող սարք, որը մեզ հաղթանակ է բերել Սիրիայում։ Մենք այդ հաղթանակը չտեսանք անօթաչու թռչող սարքի։ Եթե թուրքերը չպայմանավորվեցիք, որ թուրքերը ետ քաշվեն, փոխարեն զիջեցիք Արցախը, ցավոք սրտի այսպես եղավ, իրականությունը սա էր։ Ինչքան որ դուք թուրքերից վերցրեցիք իբրեի օգուտ Սիրիայի Աֆրինի շրջանում, Աֆրինում եւ Իդլիբում, այդքան էլ Արցախից նվիրեցիք թուրքերին։
Պարունպուտին։ Շարունակելով թեման, ասեմ, որ Արմեն Սարգսյանը բավական ակտիվացել է, բավական հանդիպում է ունեցել Բայդենի հետ, այս վերջի գաղթաշողում կլիմայի շատ ղեկավարների հետ, եւ զարմանալի մի բան էլ եղավ, որ Վատիկանը Հայաստանում բացում է ներկայացուցչություն, թե դեսպանատուն, ինչև է, սա լրիվ գնում է այն ֆոնի վրա, որ Արմեն Սարգսյանի ռեյտինգը բարձանում է, եւ այս ֆոնի վրա Բևեռը հայտարարում է, որ միանում եմ, կամ կմիանամ, կամ թող ինքը միանա մեզ։ Ես չեմ ուզում նախորոք որևէ մեկին դատապետել, բայց ամեն մեկի մասին ես իմ կարծիքը անձնական արտահայտվել եմ, թե Արմեն Սարգսյանը, թե Բևեռը։ Կարող է միությունը օգուտ տա, դրա համար նախորոք ես չեմ ուզում հուսալեկել կամ ինչ-որ բան ասել։ Կարող է, մարդ ես էլի, հրաշքներ կատարվում են մեկնակ, կարող է օգուտ տա։ Իսկ ես ռեալ մարդ եմ, ոչ մի բան չեմ ուզում ասել, քանի որ ռեալության մեջ այդ կարգի հրաշքներ չեն լինում։ Մեծ տարերով ասել եմ ու կկրկնեմ, սպասեցրել են, թե որ հեսա լավը կգա, հեսա կգա ձեզ փրկելու, ես իմ փոքր մեհերը դուրս կգա, սա կգա, Բեթմենը, նա, Սասունցի Դավիթը եւ այլն, այս կտերից հոգնել ենք, հեսա կգա, դրանով հանգստացնում են ու բան, նստացնում, նույնն էլ Բաբայան Սամոյի, խոսք եմ տալիս 4 տարի կռիվ չի լինի, իսկ Բաբայան Սամոյի, որ 4 տարի կռիվ, 2 տարի հետո կռիվ եղավ, ինչ ես ասել, դու այն ժամանակ էդ էի տեսնում, ախր կապ չունի, թե պաշտոնական մարդ ես, թե չէ, դու հայ ազգի հերոս ես եղա, Արցախի հերոս, բանակի ղեկավար և անվտանգության խորհրդի քարտուղար Արցախի պատերազմի ժամանակ, հետո ասել մի ամիս է եկե, բանից տեղյակ չէի, ոնց կարող է անվտանգության խորհրդի քարտուղարը մի ամիս տեղյակ չլինի, ես չգիտեմ։ Շարունակելով փաստը ասեմ, որ շատ հետաքրքիր խառ իրավիճակ, կոնֆլիկտային պատերազմական, պատերազմականի նկատի ունեմ տեղային պատերազմի, ստեղծել են Ղազախստանի և Կիրգիզիայի սահմանի վրա, տեսեք ինչ են արել։ Չինացիները, որ ասեցի փակել են Ղազախստան եկող ապրանքը, նաև արեստական խոչընդոտ են ստեղծել, որ Կիրգիզիա եկող ապրանքը իրենց սահմաններով Կիրգիզիա Չինաստան չկարողանա շատ անցնել, պատճառը բռնել են, որ կորոնայի և փակում են, տեսեք, ազդեցության տնտեսական լծակ։ Իսկ Ղազախները պատճառ են բռնել, որ Կիրգիզները ներմուծում են կոնտրաբանդա ապրանք, որով իրենց տնտեսությունը զարգացնում են, իսկ մենք չենք թողում կոնտրաբանդա, թող գնան ղազախական ապրանքները։ Տեսեք, իրար հանդեպ երեքին կռվացնելով խաղում, շահում են իրար հանդեպ ցանկացած երրորդ կամ չորրորդ ուժ։ Հաշվի առնելով, որ Ղազախստանի և Կիրգիզիայի մեծ տնտեսական մասերը, հատկապես Կիրգիզիայի ջրային ռեսուրսների հեկերը եւ այլն պատկանում են չինացիներին, նրանք բավական ակտիվ դեր ունեն եւ վերջնական խոսքի դեր ունեն։ Իսկ Ղազախները փորձում են տարածաշրջանում խաղալ այն դերը, որ գոնե երկուսը մեջտեղ մի փոքր, երկուսի չէ, Ռուսաստանի նկատմամբ Չինաստանի մեջտեղը մի փոքր կարողանան շունչ քաշել։ Շարունակելով փաստը, ասեմ, որ թալիբների զորքերի մոտ արդեն նկատվում է համալրում հենց այն զինվորները, որոնք եղել են Ալ-Կայդայի կազմում։ Այսինքն են, որ կրկին անգամ կասեմ են, որ ասում եք վերջ, փախավ, գոռում էիք, տեսակ, Ամերիկան փախավ եւ այլն, դուրս է գալիս, որ իսկ Ալ-Կայդա մինչև այդ, որ բոլորը գոռում էիք հենց Ամերիկայի ստեղծած ուժն է, այո, Ալ-Կայդան Ամերիկայի ստեղծած ուժն է, որը նրա պրոքսի բանակներից մեկն էր, եթե ռուսականը Վագներն էր, ԱՄՆ-ի մի 100 անուն ունի ամեն երկրում, նրանք ինչու արագ ներծծվում են թալիբների մեջ, հարց, որովհետև պետք է Աֆղանստանից լինի հարցակում, ու հարցակումը ոնց ես հասկանում եմ, վախը պահում են տաջիկական սահմանին, որ այդպես է քաղաքականության մեջ, այսինքն ամբողջ ուղությունը Տաջիկստանին են տալիս մեծ մասը, հարվածի ձախողություն վերցնում են Թուրքմենստանին, դրա համար է Թուրքմենստանի նախագահ շատ արագ կերպով փորձել թալիբների սիրտը շահել եւ նրանց հետ պայմանագիրեր կնքել միմյանց վրա չհարցակման կամ տարածքը չտրամադրել, որ հարցակվելու վրա, իսկ ինչպես մենք գիտենք, ցանկացած պայմանագիր կարող է խախտվել եւ խզվել որևէ մի կողմի ուժի կամ չհամաձայնության դեպքում, այնպես որ չկա պայմանագիր, որը չի կարելի խզել, սա հիշեք, որ չվախենակ ասեք վերջ ստորագրին, վերջ կործանվեց երկիրը։
Հիմա այս տարածաշրջանից բացի մի փոքր կանցնենք Աֆրիկա, քանի որ շատ հետաքրքիր դեպքեր են կատարվում Աֆրիկայում։ Տեսեք, Սուդանում Տրամպի գնալուց հետո արդեն անհասելի թվով նախագահներ են եկել իշխանության և մորթվել։ Մի քանի օր առաջ, ինչպես ասացի, նույնպես հեղաշրջում էր, նորից գայից գցեցին այն ղեկավարին, որը թույլ էր տալուս, որ ռուսները ունենային այնտեղ բազա, եւ վերջապես, որ ԱՄՆ-ն ասում էր, ես 1 միլիարդ կտամ, չթողնեք, նա երկու խաղեր տանում, համ ուզում էր միլիարդը վերցնել եւ ռուսներին թողնել, դրա համար նրան գահից գցեցին։ Նոր իշխանությունը նոր խառը իրավիճակ է, իսկ հարավային Սուդանում անակնկալ պայթել է ռուսական սամալյոտ։ Անակնկալ այո։ Ինչքան էլ ասեն տեխնիկական անսարքություն եւ այլն, պայթել է սամալյոտ, որի մեջ միայն ռուսներ են եղել։ Սրան շարունակությամբ նաեւ հետաքրքիր բան ասեմ, որ միջազգային այս վարակաբանական կազմակերպության ղեկավարը ազգությամբ Տիգրա է։ Դա այն ազգությունն է, ես Եթովպիայի մասին խոսելուց ասել եմ, դա ազգություններից մեկն է Եթովպիայի, որոնք հիմնականում 96%-ը քրիստոնյաներ են, մի փոքր մասը հուդայական, հրեական կրոնի են, մի փոքր մասն էլ մահմեդական, շատ չնչին, մի քանի հազար հոգի։ Ընդհանուր թիվը այս ազգի 4.5-5 միլիոն է, նրանք բնակվում են, երեկ ես նշեցի, Էրիթրեա պետությունը, Էրիթրեա պետությունը բավական ամուր է, և ապրում են հյուսիսային Եթովպիայում։ Սրա կապը ես հիմա բացատրեմ, ինչով է հետաքրքիր, տեսեք։ Այս մարդը կրոնը նշված չէ, ըստ երևույթին նա հրեական կրոն է, որ հասավ այսպիսի բարձր պաշտոն։ Հիմա, այս ազգությունը չհամաձայնվելով Եթովպիայի ընդհանուր հանրապետության իրավիճակի հետ, բարձրացրել է ապստամբություն և արդեն գրավելով գալիս է մինչև մայրաքաղաք, մնացել է մոտ 300-350 կիլոմետր։ Իսկ ինչպես ձեզ տեղեկացնեմ, Եթովպիան աշխարհի ամենաարագ աճող երկիրն է, Ուգանդայի հետ հավասար, չնայած երկիրը մեծամասամբ քրիստոնյա է, բայց կապ չունի, շատ արագ են աճում։ Եթովպիայի բնակչությունը հիմա մոտ 115 միլիոնի մոտ է։ Եվ զարմանալի չէ, որ 4 միլիոնանոց ազգի զորքերը այդ հզոր պետության մեջ որոշում են անում և գրավելով հասնում են մինչև մայրաքաղաք։ Իհարկե նրանց պաշտպանում է Էրիթրեայի կառավարությունը, զենքը և զինամթերքը ես երեկ նշել եմ, հսկայական զենք զինամթերք ունեն, բոլոր պատերազմներում հաղթած, իսկ Էրիթրեան մինչև 90-ականները գտնվում էր հենց Եթովպիայի մեջ, 30 տարի պատերազմ ողելուց հետո Էրիթրեան անկախացավ, դա ծովափիան Եթովպիան էր։ Հիմա սրա կապը ինչով են գտնում։ Այս մասին շատ ուրախ խոսում են իսրայելական լրատվական միջոցները։ Այսինքն այստեղից երևում է, որ Իսրայելի մատը խառն է, նրանք չեն թաքցնում նույնիսկ սա։ Գիտեք ինչու, քանի որ Եթովպիան միշտ եղել է առանձին, ոչ միայն որպես երկիր, աշխարհում 3 երկիր են եղել, որ չեն գրավել, մեկը Եթովպիան է ընդհանրապես, մեկը Սիամն է, Թայլանդը, երրորդը կհիշեմ կասեմ։ 3 երկիր է եղել, որ ընդհանրապես ոչ մեկի լեզու տակ չեն մնացել։ Եվ Եթովպիան միակ երկիրն էր Ճապոնիայի նման, որ 2000-2500 տարի, եթե Ճապոնիան մի քիչ ավելի ճիշտ, Եթովպիան 2500 տարի մեկ թագավորական դինաստիա է իշխել։ Հասկանում եք, շատ համախմբված են։ Նույնիսկ Իտալիան, որ փորձում էր գրավել, միայն մայրաքաղաքում կոտորել են 41-42 թվական 3.5 միլիոն մարդ չի հանձնվել։ Եթովպիացիք չեն հանձնվել։ Հատկապես ամհարները, որոնք իշխող դասն են քրիստոնեական։ Օրոմոները հետո եկածներն են, շատացել են։ Իսկ այս Տիգրայները պարզվում է ավելի նրանք ավելի վայրի են, քանի որ նրանք կարողացան ոչ միայն Եթովպիայի պետությանը հաղթել, այլև հիմա հասնում են մայրաքաղաք հսկա պետության։ Հիմա ինչով է սա պայմանավորված, քանի որ Եթովպիայի ղեկավարներից մեկը խաղում էր լրիվ եվրոպական խաղ, ինքը կրոնով նույնիսկ գերմանական ավետարանչական եկեղեցու ներկայացուցիչ էր, նրանով փորձում են եվրոպական ընդհանուր իրավիճակ մտցնել, բայց սա Իսրայելին ձեռք չի տալիս, քանի որ դարերով այս տարածաշրջանը եղել է նաև հրեական ազդեցության տակ։ Քանի որ Եմենում, երբ որ իշխում են Եմենը դարավ քրիստոնյա, միանգամից, երբ որ Եթովպիական զորքերը դուրս եկան, Եմենը գտնվում է հարավ Իսրայելից, այնտեղ իշխանությունը փոխվեց հուդայականների։ Հասկանում եք, չէ՞։ Դրա համար նրանց հետաքրքրությունը հանդեպ Եթովպիայի բավական մեծ է,
որտեղ տարածքն է մեծ, ինքը գտնվում է Խաչմերուկում, Բաբելման դեպի Խաչմերուկում, որով վերահսկում է դեպի Սուեզ եկող ճանապարհը, այսինքն աշխարհի առևտուրի 80%-ը։ Եվ դրան գումարած Իսրայելում ապրում է ավելի քան 20,000 հուդայական Տիգրայներ։ Այ հասկանում եք ինչի՞ց է հետաքրքրություն։ Շարունակելով փաստը Իսրայելի մասին, եւս մեկ բան ասեմ, որ դուք հասկանաք ինչ է նշանակում, եթե մոռացել եք Արցախը, հանկարծ փորձեք ճանաչեն ինչ որ Ադրբեջանի մաս։ Չնայած հիմա էլ ինտերնետը կախված է նրանից, Արցախից մարդիկ բողոքում են, որ շուտ անջատում են։ Ուրեմն պատճառ բռնելով, որ ընդամենը 1 միլիոն պարտ ունի Պաղեստինի ինքնավարությունը 1,200,000 Իսրայելի էլեկտրոցանցերին, ամբողջ Պաղեստինը գտնվում է մթության մեջ։ Սա ճնշելու եւս մեկ լծակ է, որով տեղի արաբ ժողովրդին փորձում են ամեն ինչ անել, որ նրանք ընդհանրապես չփորձեն մտածել անկախպետություն կամ եւ այլնի համար։ Իհարկե, ես ուզում եմ ողջունել Պաղեստինի ժողովրդին, որտեղ նրանք պայքարելով 75 տարի կարողացան իրենց հակառակ իրավիճակից հասցնել նրան, որ Պաղեստինը թեկուզ 6020 քառակուսի կիլոմետրի վրա կարողացավ ճանաչվել աշխարհի մի շարք պետությունների կողմից։ Եվ ես չեմ սխալվի ասեմ, որ Պաղեստինի ազատագրական շարժման մեջ կար նաև մեկ հայ հերոս, որին նրանք շատ հարգում են, շատ սիրում։ Եվ կարող եմ ասել Պաղեստինի ղեկավարության մասին մի շատ լավ բառ, որ Էրդողանը փորձեց համեմատել Պաղեստինը Արցախի հետ, նրանք միանգամից անդրադարձեցին, թե խնդրում ենք մեզ չհամեմատել ոչ մեկի հետ, մենք հայերի հետ ունենք բավական լավ ավանդույթներ, ինչպես նաև մյուս ազգերի հետ, նկատունային ադրբեջանցիների, եւ չհամեմատեք, մեր կռիվը մերն է, նրանցը իրենցն է։ Ամփոփելով այսօրվա լուրերը, ուզում եմ ասել, հարգելիներս, աշխարհում անընդհատ փոփոխության է ենթարկվում, անընդհատ աշխարհը։ Ամեն տեղ, մի տեղ բարձանում է, մի տեղ հիշում է, մի տեղ նոր, եսին վիրուսներ են մտածում, մի տեղ նոր քաղաքական իրավիճակներ։ Որպեսի կարողանանք մենք ապրել, մենք որպես ազգ շատ արագ ենք ընկալում։ Սա երևում է մեր սփյուռքի քանակից, դիմացի երկրի իրավիճակը։ Կործանվում են նրանք, ովքեր չեն կարողանում ժամանակի հետ, ինչպես ալյումինի մետաղացող շուտ ընդունեն այդ ֆորման։ Հայերը միշտ էլ եղել են ու մնում են շատ շուտ ընդունող իրավիճակ։ Միայն մեզ մնում է հուսալ եւ սпасել, որ երկրի ղեկավարությունը ռուսական լծից կազատվի եւ վերջապես մենք կպրծնենք այդ 200-300 տարվա սուտ բարեկամի իրավիճակից եւ կփորձենք այն ապրել այնպես, ինչպես ապրում են եվրոպական երկրները։ Ես չեմ ուզում հեքիաթ պատմել։ Հայաստանը կյանքում Գերմանիա չի դառնա, ինչպես միշտ խոսք են տալիս։ Բայց գոնե, գոնե մեր տարածաշրջանում գոնե Լիտվայի հավասար դա լրիվ հնարավոր է։ Ունենալով հսկայական սփյուռք, հսկայական ներդրման միջոցներ եւ բավական դեմոկրատ օրենքներ, ինչպես ունի Լիտվա, մենք հաստատ կկարողանանք հասնել Լիտվային։ Նույնիսկ մի փոքր էլ ավելի, հավատացեք, ես սա երկար ժամանակ եմ ուսումնասիրել եւ ասում եմ։ Գոնե Լիտվայի, գոնե Սլովակիայի, մենք Գերմանիա չենք դառնա, դա սուտ է, ոչ Հոլանդիա, ոչ էլ Բելգիա, սուտ է, չի լինելու։ Այս տարածաշրջանում չի լինելու դա։ Քանի որ տարածաշրջանը վտանգավոր հարևաններ ունի, բայց գոնե այն վիճակը, որ ժողովուրդը կարողանա ինքը իրեն ապրել պահել, առանց դժգոհելու նորմալ, սա կլինի։ Եվ կարող եմ ավելացնել, որ բոլոր լրատվականները նայելուց խնդրում եմ երկու կողմն էլ նայեք։ Օրինակ խոսքերի մեջ կան այնպիսի խոսքեր, որ մյուսը նրանն է խեղաթրում, մյուսը նրանը։ Պատճառն ի՞նչն է։ Կապիկություն, որ ժողովրդին անընդհատ ուղեն՝ «Վայ, էսի սա ասեց, վայ նա նա ասեց, վայ նա նա ասեց»։ Ես ոչ մեկի կողմից չեմ, լավ գիտեք, բոլորի իմ համար ճշտամի է։ Բայց բոլոր թիմերում կան մարդիկ, որոնք հայրենասեր են, անխտիր բոլոր, չկասկածեք։ Ու լավ մարդիկ, նրանց վերև չեն քաշում։ Նրանց կարող է մի օր կանչեն, միտեղ մի բառ ասել տան, հետո փաթաթեն, որ նա դավաճան է։ Նույնիսկ մեկի կողքը նկարեն, ասեն դավաճան է։ Հասկանում եք, չէ՞։ Ասենք մեկը փողոց կանգնած լինի, մյուսի կողքը ֆոտոն է, հա, վերջ, կողքը կանգնած է դավաճան։ Խնդրում եմ մի քիչ ուշադիր նայեք, որովհետև խոսքերի մեջ կարող եմ ես մի կարճ բան ասել, կարճ բան։ Ես մեղադրում եմ, ասենք պատերազմի պարտության համար թե իշխող, թե չիշխող, որտեղ բոլորը մի գործ են արել Ռուսիա հետ մեկտեղ։
Բայց կոնկրետ ասեմ, որ մեղադրելով, ասենք, էլի եմ ասում։ Ես Արծրունի մեղադրում եմ նրա համար, որ նա մի բան ասաց, ասաց քառորիա պատերազմին ինձ նորից քցեցին, ասեն զող մատուցեցին, որ ես եմ մեղավոր, բայց ես երկրորդ անգամ վերցրեցի։ Եղբայր, եթե առաջ անգամ զող մատուցեցին, երկրորդը չվերցներ խոսալու։ Իհարկե, ժողովուրդը քո կերպարով էր տեսնում Հայաստանի զորքերի հաղթանակը կամ մյուսը։ Բայց բերեք մի բան ասեմ։ Այն Շուշան Եսիմինչյանը Հադրութից կորավ դա խոսնակը։ Եվ այդքան լրատվականներ կային, որոնք նույնպես ցույց են տալիս Նիկոլի խոսքը, Հասան Կետաշեն, ես մենք հաղթանք։ Ոչ մեկ, ոչ մի լրատվականի լրագրողին դավաճան չի անվանել։ Էմ մի լրագրողը Արծրունն էր։ Ես սանով չեմ ուզում փայլեցնել մարդուն, ճիշտ հասկացեք։ Մի լրատվական ծառայությունը Արծրունն էր։ Չէ՞։ Ինչի ասենք լուրերի, հայ լուրի կամ մյուսի հորիզոնի խոսացածը համարվում էր այդ մարդուն, չեք ասել, որտեղ ինքը լրագրողը ինչ տվել է նայ, նույնն էլ Արծրուն։ Սա չեմ ուզում, էլի եմ կրկնում, շուր պաշտպանի եւ այլ, որ սկսեք քննադատել։ Այս քննադատությունների ոչ մեկին չեմ պաշտպանելու։ Ես միշտ ճշտի կողմ եմ։ Երեկ էլ նայել եմ ազգային ժողովի դեպուտատներից իմ քայլի մարդու խոսքը, լրիվ կոչական տպել են, թե Արցախը Հայաստանի վնաս է։ Խոսքը դրեք մինչև վերջ նայեք։ Ասում Արցախի, որ միշտ Արցախի մասին մտածենք վնասը նրա համար, քանի որ 30 տարի տենց ասեցիք Արցախ, Արցախ, փողերը տարակ Արցախով, փոշիացրեցիք ու կորավ։ Իտոգում եղավ ոչ հայկական սորք, ոչ բան։ Ես սա չեմ պաշտպանում, խնդրում եմ մինչև վերջ լսեք, ցանկացած լուր, ես դրա համար եմ ասում։ Այլապես նմանվում ենք ադրբեջանական լրատվականին, որ Արմեն Սարգսյանը ասում էր, որ այս պահին Թուրքիան հզորացել է Ռուսաստանը, միջոցով կտրեցին ամբողջ խոսքը գրին, Արմեն Սարգսյան, Թուրքիան հզորացել, վսո։ Ու այդտենց ապրի Արմեն Սարգսյանը։ Հասկանում եք, չէ՞։ Լուրը կարդալուց խնդրում եմ միշտ մի անգամից մի վստահեք տվյալ մարդու։ Դրեք ամբողջ նյութը նայեք նոր, ցանկացած մարդու, որտեղ ես հաստատ եմ ասում, չի կարող մեկ ազգ ամբողջությամբ լինել դավաճան հարգելիներս։ Ազգը չի կարող լինել։ Դավաճանը լինում է 5, 10, 20, 50, 100, լավ, ամբողջ իշխանական ռեժիմի ենթական է, բայց միջին մարդուն դավաճան ասելը սա խայտառակություն։ Իրոք, ամաչում եմ ես նման բանից։ Ասում եմ, ես այնքան դաշնակ տղեկ գիտեմ ծանոթ, ազնվությամբ եմ ասում։ Մեղրիում բան ունես տղեկ կան, որ հաստատ հետը կգան, չեն թողնի որևէ մի պատրոն քեզ կպնի։ Իրանք դոշով կփակեն քեզ, չկասկածեք։ Չկասկածեք։ Ու տենց բոլոր թիմերի մեջ գիտեմ։ Թե Սերժի թիմի մեջ, բայց այդ մարդիկ վերև չեն, վերև են սուտասան մասսան են միշտ աշխին։ Լավը միշտ մեջտեղն են թողնում։ Նույնն էլ ցանկացած հարցում։ Դրա համար խնդրում եմ ցանկացած լուր լսելուց միանգամից մի ոգևորվեք, մի պանիկա անգեք, ուշադիր դրեք այդ լուրը, եթե ձեզ հետաքրքիր է։ Բնօրինակը նայեք, նոր որոշում կայացրեք։ Բնօրինակը չնայելով, կտրած կոնտեքստով բոլորիս խոսքը, հիմա իմ կոնտեքստը ցանկացած կտրեք, տեսեք ինչ լավ է լինում։ Ասենք կտրեք, ասեք, իմ քայլի մեջ լավ տղակ, ասեք, իմ քայլի լավ տղակա, վերջ, գանիքը սենց ասա, վերջ, իմ քայլիցա կամ բանում, դաշնակում լավ տղակա, վերջ, կտրեք, այդ դա խայտարը սխալ է, հասկանում եք։ Ինչ մարդ ընդհանրապես չխոսի, որ վախենա։ Այ հենց այդպիսի խոսակցություններն են, որ ասի մեջ պառակտում են մտցնում, դարվում է հատուկ։ Մի խոսքով, մաղթում եմ ձեզ, լավոր, լավ եղեք, կսպասենք այդ չարաբաստի կամ սինին, որ այդքան անգովազդում են ինչ է լինելու, չնայած ես հավատում եմ, որ ոչ մի ես ինչ արտառոց բան չի լինելու, քանի որ Ռուսաստանը հիմա, հենց հիմա պատրաստում է Ուկրաինայի պատերազմին և դիմադրական կամ պատերազմական իրավիճակին Սիրիայում, էլ չասեմ ներքին խառնակությունների։ Ինչ կստորագրեն, դա ինչ հետևանք կունենա, դա միջազգային փաստաթուղթ չէ, հարգելիներս։ Միջազգային փաստաթուղթը ստորագրվում է միջազգային մի քանի պետությունների կողմից։ Դա ասել է և Ֆրանսիան, և ԱՄՆ-ն, և միջազգային հանրությունը։ Միջազգային փաստաթուղթը չի ստորագրվում հաղթողի և պարտվողի կողմից, որ հաղթողը ինչքան ուզի, ոտը առաջ դնի, ետևինն էլ ասի լավ դա է։ Եվ շատ հաճելի է, որ նախ 3+3 ֆորմատը ԱՄՆ-ն ընդհանրապես չի ողջունել, Ֆրանսիան և Արևմուտքը չեն ողջունել, գումարած դրա ԱՄՆ-ն անընդհատ հիշեցնում է, որ ռուս-թուրքական պայմանագիրը իրավական ուժ չունի։ Սա բավական է արդեն։ Ստեսություն ձեզ, միշտ նոր հանդիպում։